Միշամշկուլ դեզ է սագամոծիևո օրգանոյպս մի մերթաոս պորմուլաս երթերթի դամպուծնաբելի սամրթալ դամցավեպս մասը թավ դսխմի ստրոս մինգ դեպարը տերիտորիազ է արձեպուլիկ ամերեպիս չանածարեպիս համողեպիսկ են մողուծոտեպս ձալոդոբիս մուխլիտ դայիցքով։ Լազեմ նիշնոլովանի արիս, ռոմ արձերթի կամերի շանաց էր արդայի կարգոս գուշին դել գաղացեմաշին ախլատ գամոչտարով գամոյիք է թեն սայեջոպ իրեմի, գամոյիք է թարով շեսած բուաս ախըմցի դագեգմաշի դա օրգանիզե բաշի, դա այուցիլ է բելի ամիստույս, որոմ խոլելակ ամերի շանացերեմի, որոմ լեպից ես գուշ իմ խոլոտ չու են նախետ, խոլոտ էրթի ապտիակիս որիկ ամերի շանացերի, ձալիան բևրիկ ամերա արիսիք իտև գարշեմո, Да, ме мојуцо дека гамодзи е баш уагар дајело, дрон чуенс асет кој дазарале були с позиции, с официјалура там целилис мицо дебас, да ахлаве проактивура дајт, кон туки сад мераме камере биарис гаршемо, не бисмери чанат целис амогеба.